Ամեն։ Այսօր հայ եկեղեցին կտոնե վարակա Սուրբ Խաչի տոնը։ Ճշմարիտ ասելով, միայն մենք հայերս ենք, որ կտոնենք աս տոնը։ Եկեղեցին բազմաթիվ խաչի տոներ կտոնե, բայց վարակա Սուրբ Խաչին տոնը ունեն միայն հայերը։ Ուրիշ ոչ մեկ ազգ։ Մի հարցնեք ինչպես կլա խաչի մտոն, որ միայն հայերը կտոնեն։ Պատմությունը կուզե, որ Սուրբ Հռիփսիմեն Հռոմեն փախնել են, իր հետ տարավ Հիսուս Քրիստոսի Սուրբ Խաչին փոքրիկ մասնուկը, որը իր պարանոցեն կախած իր կուրսքին վրա կպահեր։ Ցավոք սրտի դրդատի հալածանքներին ժամանակ Հռիփսիմեն, որ աս Սուրբ մասունքը չիննար դրդատին ձեռքը, հաղեց վարակ լերան լանջին վրա, բայց ոչ մեկը գիտեր, ուր թաղված էր աս մասունքը։ Եվ բազմաթիվ քահանաներ, բազմաթիվ ճգնավորներ գաղութեին, որ աս մասունքը վեր ելներ հողեն կամ Աստված ցույց տար ուր էր աս մասունքին տեղը։ 4 տար աս մասունքը պահված մնաց լերան լանջին վրա։ Եվ քահանամը իր աշակերտին հետ Դոտիկ եւ Հովեր անունով ուխտ պահեցին, ծոմ պահեցին եւ աղատեցին Աստծուն, որ իրենց հայտներ այս խաչին տեղը։ Եվ 660 թվականին օրը պայծառ լույսիմը ճարագայթ իջավ լերան լանջին եւ խաչին փայդը պատմվի, որ դուրս եկավ գետնի տակեն։ Այսինքն Աստված նշանը տվավ հայ ազգին, ոչ բոլորին, հայերը տեսան ասիգա։ Գիտեք, Աստված շատ հաճախ նշաններ կուտա մարդոց, բայց աս մեգուն, անմեգուն, աս սուրբին, անսուրբին։ Բայց երբեմն Աստված նաև նշաններ կուտա բազմաթիվ մարդկանց։ Ժողովրդիմը եւ մենք հայերս արժանի եղանք այս շնորհքին, որ վարակա լերան վրա հայերը տեսան այս լույսը եւ պարզապես լույսը չէր։ Պատմվի, որ տաճարիմը նման ամիսներով պայծառ լույսը տաճարի տեսքով կմնար վարակա խաչին վրա եւ կողքին բնակիչները գյուղերեն, քաղաքներեն հոնքը հավաքվեին աղոթելու համար այս նշանին։ Իրականության մեջ ինչու Աստված մեզի նշաններ կուտա։ Գիտեք, մենք մարդիկս ցավոք սրտի մեր բնության մեջ է, երբ որ կխնդրենք Աստծուց մեր նշանը։ Բամը կխնդրենք եւ կսենք, որ եթե լան է մեզի նշան մտուր։ Անկեղծ կսեմ ես, երբ որ փոքրիկ էի, երբ որ Աստծուն ծունգի ուկա եւ աղոթը կնեի, բամը կխնդրեի, սխալ բամն է, հա։ Միշտ կխնդրեի, որ ինձի նշան մտար, որ գիտնայի պիտի լա կամ ոչ։ Աստծո հետ աղոթ կնելը եւ նշան խնդրելը պայմանը չէ։ Չենք պայմանավորվի, որ եթե ասի ենես ինձի նշան մտուր, որ գիտնամ եղավ կամ ոչ եղավ։ Իրականության մեջ Աստված մեզի նշան կուտա եւ աս նշանները գիտեք ինչի նմանի, երբ որ օտոքշողները շատ լավ գիտեն, ճանապարհներուն վրա նշաններ կան տրված, այսինչ գյուղը ասկան կիլոմետրից, այսինչ տեղեն աճ թեքվիր, այսինչ տեղեն ցախ թեքվիր, որ ճանապարհը չկորցնենք։ Նույն ձևի Աստված մեզի նշանը կուտա բարբերաբար, որ մենք ճանապարհեն չշեղվենք, չերենանք Աստծո շնորհքեն եւ Աստծո ճանապարհեն, գիտնանք ուր կգալենք։ Բայց աս նշանը միայն պայծառ լույսը չէ, շատ լավ գիտենք, որ խաչի նշանը տարբեր անգամներ, ինչպես նաև Կոստանդինոս կայսրին երևեցավ, պայծառ լույսի նշանով խաչը երևա, ինչպես Ձիտենյան լերից մինչև Երուսաղեմ ձգվող հսկայական խաչը երևեցավ։ Այս նշանները երևին մարդոց,
մեզի տևի փրկություն տանելու համար։ Ցավոք սրտի մենք շատ հաճախ խաչը կվերցնենք, կախենք մեր կուրծքին վրա եւ ասի նշան է, որ մենք քրիստոնյա ենք, ասի նշան է, որ մենք Քրիստոսին կհավատանք։ Բայց արդյոք ասի ուղագի զարդ մնե, անկես սկսեմ, որ ամիս առաջ Ռոմեն դուրս ավազանիմը մեջ առանց մեգում մեղադրելու, հա։ Մեգումը տեսա, պարանոցին հաս շղթամը ասանք եւ խաչը կարծես եպիսկոպոսը լա։ Զավակներս նստած են եւ կրնան հաստատեն ինձ ինչը պապա եպիսկոպոս է ասի։ Ասի չէ, մարդ ուղագի խաչը զարդ արտուցած է իրեն։ Կարևորը մարդը խաչ ունենա իր սրտի մեջ, իր հոգու մեջ, անգամ փոքրիկ, այսինքն չնչին չափով, բայց հոգու մեջ լա։ Եվ ամենեն կարևորն է այս խաչը, որ մենք մարդիկս փայլեցնենք եւ պայծառ պահենք այս փոքրիկ լույսը, որ կարողանա լուսավորել մեր հոգիները։ Եվ ոչ թե ծածկենք մեր մեղքերով եւ մեղքերուն տակ ցկենք։ Այսօր կուզենայի, որ բոլորս միասին աղոթենք, որ Հիսուս իր խաչին Սուրբ տոնին օրը, քանի որ մենք մեծ մասս հայ ենք եւ բոլորին մեր հյուրերին էլ շնորհ կտա գտնելու համար իր խաչը, հետևելու իր խաչը եւ մեզի համար նշան ընելու փրկության եւ ոչ թե պատժի։ Խաչը, որ Հիսուսի հարությունով տանի մեզի դեպի երկնքի արքայություն։ Ամեն։ Այսօրվան պատարակը եւ պատարակեն ետքը հոգեհանգստի արարողությունը պիտի մատուցենք Մարինե Մելքոնյանի եւ Վալենտինա Խրուշովայի հոգիների հանգստության համար։